Բարև ձեզ, հարգելի ակնդիրներ, OTV-ի հայրեն լրատվության ժամն է։ Նվիրումը ցանկի առաքելության վերաձևելու արժանիքը ի վերուս դրված անիմանալի պարիկմն է, որ մարդը կվերաձևի իր նմանին օգնության ցերկ երկարելու մնայուն պատրաստ առաքյալի մա։ Իսկ հիվանդաբանության շնորհակալ աշխատանքը այս առաքելության կարևորագույն մարզերեն մին է։ Այսօրվան մեր լրատվությունը պիտի սկսենք մեր բոլորը կետաբունտող, ազնվակույն և վեհ արարք մգադարած օրինագելի հայուհիի մա, Սետա Տեղարարյանի մասին տեսանյութով մա, որպեսի ձեր ուշադրությունը հրավիրենք այս կաչ հայուհիին գադարած իշխանական նվիրատվության թրթապատճառներուն վրա։ Բեյրութի ամերիկյան հիվանդանոցի մեջ ավելի քան 40 տարի սեփական հիվանդաբանուհի դգնաճան աշխատանքով շահած իր ամբողջ վաստակը 550,000 դոլար, Սետա Տեղարարյան մեծ սիրով և հոժարությամբ նվիրեց իր բաշտած զգուշակցության, հայ հեղափոխական տաշնակցության։ Նվիրատվությունը որ թե իր տեսակին, որակին և քանակին մեջ յուրահատուկ և աննախընտաց է, և միայն ու միայն հարկան կբարդատրե բարերարուհին Սետա Տեղարարյանի նկատմամբ։ Ամենայն թևս տեսանյութը զոր պատրաստեցինք որոշ կաղապար մգուտա, թե ով է Սետա Տեղարարյանը, ինչ անցյալ և վաստակ ունի, որոնց հետ ապրած ու գործած է և հուսք իր նյութական հարստությունը ինչու որոշեց հայ հեղափոխական տաշնակցության լիբանանյան կազմակերպության նվիրել։ Հալևի մեջ ազգային հայգազյան վարժարանը ավարտել է և ապա ֆրանսիսկաներու երկրորդական վարժարանին գրտական շրջանը ամբողջացնել է ետք, Սետա Տեղարարյան 22 տարեկանին ճամփորդեց Ֆրանսա իր եղբորկով և ուրիպրև հիվանդաբանուհի գայվեցավ և 10 տարի Գրնոբլի հիվանդանոցի մեջ աշխատել է ետք, Լիբանան ամբողջացրվեցավ։ Բարականերու Պերումով նախկանի մտարի դոկտոր Ֆուադ Խուրիի սեփական հիվանդանոցի մեջ աշխատել է ետք, ավելի քան 40 տարի կործեց Բեյրութի ամերիկյան հիվանդանոցի մեջ, իբրև սեփական հիվանդաբանուհի, բոլորին հարգանքն ու սերը վաստակելով։ Սետա Տեղարարյան քանի մօր առաջ ազգային բարձր գիտակցություն դրսևորելով որոշեց իր ամբողջ հարստությունը, որ արդար ճակտի կրդինքով վաստակած ու խնայած է, 550,000 դոլար նվիրել հայ հեղափոխական տաշնակցության լիբանանյան կազմակերպության։ Ինչ ունի ասելիք Սետա Տեղարարյան իր նվիրատվության մասին, ինչու որոշեց տաշնակցության նվիրել իր հարստությունը։ Ես տաշնակցության գնվիրեմ, որ հայությունը բահողը տաշնակցությունն է։ Ես անակ իմ կաղապարս ադ է, ուրիշին չեմ խարնվիր, եթե տաշնակցությունը չլարն է, մուրջամուդը չեր լար, մուրջամուդը տաշնակցությունն է, որ բադերազմին ադենը հայերը վահեց։ տաշնակցությունը իձնե տաշնակցության շրջանակի մեջ մեծած եմ, տաշնակցությունը ինձ համար ես հայ կմնամ տաշնակցության երեսին։ Սետա Տեղարարյան խոր հուզումով կհիշի այն օրերը, երբ սուրբ նշան եկեղեցվոր շրջանակներում մեջ գաբրեր և մտերմություն հաստատած էր սիրելի անձնավորություններու հետ։ Սուրբ նշան էի, Դասլաբեդյանը հոնիր, ավելի սեմ հայ մամիկին աղոտքը ով գրավ, Ավակյանին քիրկը ով պաղտից անիվ ըրավ, Մուշեղ Իշխանը, հայ մամիկին աղոտքը ալգը պաբե դերասված մերդուն ու դեղ տարծուր մեզ տշնամիս, Մուշեղ Իշխանը հետը մդերիմ էի, գինը Զաբել Ջենդերեջյան, Լյոլանդ Աջեմյան, Շահինյան, ասոնք ծուպիշանին Կալիկյան գար, Սրը գար, ասոնց հետը ես մդերմացա, ծուպնշան գերտայի իրեն ճողովներուն էրգա գլայի, դունը սնոր էր գտերեի։ Գոնսը գար, գոնսը հիվանդ էր, էյուբի էր ես օրմլի գխրգեի, որ գոնսին պանիկ դա, կոնակ դյացին գար, հրաչի գար, լորյոն լժուր գաշխադեր, ես գոնսին, ես խրպերերը, որ իրեն լոգցնեն։ Գոնսը Աղպալյանը շտորակը մնար, Աղպալյանին մարդեզ ուներ գելայի Աղպալյանի կովը, գոմսին ես ամեկ ունի մրա։ Այս բոլորեն ետք, ագնարկ մնետելով իր գյանքին վրա, բոլորին գողմ է սիրված, անխդիր բոլորին օգնության հասած այս վաստակաշատ ու նվիրյալ հիվանդաբանուհին, արդյոք զղջացած է հիվանդաբանուհի ծանր և դժվար աշխատանքը ընդրելուն համար։
հոգեկան բավարարություն կա, երբ որ հիվանդը աղքս է, է հավիտի բծրի իմի, այդ աղ, երբ որ հիվանդին այդ հավիտի պարս ես, հիվանդը տեղե ավելի պար, հաջուկ կարնես, կոնտակտ կունենա սրդիտ մեջը, ազար անգամ ակամն են նրսին կնեմ։ Սետա Տեղարարյան քերակույն օրինակն է մարդկայնության։ Այս ազնվապայել հայուհին միշտ պիտի մնա հայու վայել աշխատասիրության և ճանասիրության ուսանելի օրինակը, որ ահա թակատրվեցավ վեհակույն արարքովմա, երբ իր ամբողջ հարստությունը նվիրեց իր բաշտած զգուշակցության, հայ հեղափոխական ճաշակցության։